Ողջույն։ Այսօր գաղտնագրի շրջանակում անդրադառնալու եմ ձեր հարցերին, պատասխանելու եմ դրանց եւ նախապես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն բանի համար, որ ուրախadir հետևում եք եւ բարձրաձայնում ձեր դիտարկումները, ձեր առաջարկները, ձեր հարցերը եւ իհարկե պատահում են ուրեմն օգտատերեր, որոնց հարցերը տևական ժամանակ մնում են անպատասխան, դա իհարկե պայմանավորված է հարցերի չափից ավելի շատ լինելով։ Առաջարկում եմ չհուսահատվել, պարբերաբար մեր հաղորդումների մեկնաբանություններում գրել ձեր հարցերը, որովհետև ինչպես տեսնում եք, հերթով եւ ժամանակ առ ժամանակ պարտադիր կարգով անդրադառնում ենք բոլոր հարցերին։ Եվ այսպես այսօր մեր առաջին հարցը, հարգելի Հայկ, խնդրում եմ բացատրեք, եթե կարելի է, ինչու Ստալինը եւ Հիտլերը, իմանալով հոգեվոր աշխարհի շատ գաղտնիքներ, գնացին չարի ճանապարով։ Շատ շնորհակալ եմ, եղեք առողջ։ Շնորհակալ եմ բարեմաղթանքների համար, բայց հարցի հետ կապված նշեմ, որ հարցում արդեն իսկ արկայն որոշ նախադրյալներ, այսինքն առաջին հերթին դուք փաստորեն նույնացնում եք կամ նույն հարցության վրա եք դնում Ադոլֆ Հիտլերին եւ Իոսիֆ Ստալինին, հետո նաեւ որպես նախադրյալ ընդունում եք, որ նրանք բավական լուրջ գաղտնի գիտելիքներ ունեին եւ վերջում իհարկե այս ամենից բխեցնում, որ ինչու չարի ճանապարով գնացին։ Նախասեմ, որ Հիտլերը եւ Ստալինը ժամանակակիցներ լինելով չափազանց տարբեր նպատակներ են հետապնդել եւ տարբեր ձևերով են դրսեւորվել, անշուշտ երկուսն էլ անթակույց հակում ունեին դեպի գաղտնի գիտելիքները, դեպի էզոթերիկան, եւ տեղյակենք, որ երկուսն էլ առանց որևէ բան խնայելու ֆինանսավորել եւ անգամ պետականորեն աջակցել են որոշակի թագնագիտական ուրեմն նախաձեռնությունների կյանքի կոչմանը, բայց սա դեռևս չի նշանակում, որ նախ երկուսն էլ համարժեք են, եւ ավելին չի նշանակում, որ իրենք տիրապետում էին, այսինքն գրում էին այդ թագնագիտական գիտելիքները, փորձառությունն ու արժեհամակարգը։ Դա ընդհանրապես նշանակում է, որ նրանք իրենց կողքին ունեցել են համապատասխան անձեր, համապատասխան գիտակներ, ովքեր պատեհ պահին համապատասխան ուրեմն տեղեկություններ ու խորհուրդներ են տվել։ Իհարկե դա հուշում է այն մասին, որ թե Ստալինը եւ թե Հիտլերը որոշակի գիտելիքների տիրապետել են եւ որոշակի հմտություններ են ունեցել, բայց սա նաեւ չի երաշխավորում, որ նրանք գտնվում էին այս էզոթերիկ, այսպես ասած, զարգացման կամ անկալման այն աստիճանում, որն իրենց կապահովագրեր լրջագույն սխալներից։ Եվ իհարկե տեսնում ենք, որ նմանատիպ սխալներից չի խուսափել Հիտլերը եւ որոշ դեպքերում նաեւ չի խուսափել ինքը Յոսիֆ Ստալինը։ Իսկ թե ինչու նրանք գնացին չարի ճանապարով, ասեմ, որ ձեր դիտարկումը մասամբ եմ կիսում, այսինքն չի ասի, թե Ստալինն ամբողջությամբ գնացել է չարի ճանապարով։ Իհարկե գիտենք, որ բազմաթիվ մարդկային կյանքեր են, այսպես ասած, նրա անվան հետ կապվում, մարդկային ճակատագրերի խեղումներ, որոնք Ստալինին ներկայացում են նաև որպես մեկ, ով սև ուժերի հետ է գործ բռնել, այսպես ասած, իսկ գալով չարի ճանապարհներին, ապա պետք է նշեմ, որ գաղտնի գիտելիքները, մոգական որոշակի ունակություններն ու փորձառությունը մարդուն դնում են հատկապես խոցելի իրավիճակում, եւ պատահական չէ, որ տարբեր աղբյուրներից դուք եք հավանաբար գիտեք, մոգերը, կախարդներն ու հրաշագործները նախ որոշակի ուժերի հետ շփվելուց առաջ մոգական շրջան են գծում, տեսանելի կամ աներևույթ, որը պիտի իրենց պաշտպանի։ Եվ բավական է, որևէ մեկը չհասկանա մոգական շրջանի խորուրդը, որոշի գործ բռնել որոշակի ուժերի հետ, դրանք լինեն վերերկրային, դիվական կամ ոգեղեն էակներ, ապա միանգամից կհայտնվի այլ ոչ ցանկալի տիրույթում, ինչն էլ իհարկե կարող է նրան դնել ձեր նշած չարի ճանապարհի վրա։ Մեր հաջորդ հարցը Արարատ Մասի Սարի գետնահարկ գրադարանը անուն ունի, Ալեքսանդրիա գրադարանը այդ գրադարանի հետ կապ ունի, նախապես շնորհակալ եմ։ Միանգամից ասեմ, որ Արարատ լեռան ներսում գործող գրադարանը տարբեր աղբյուրներում, իհարկե այդ աղբյուրները ոչ այնքան բաց են եւ ոչ այնքան հասանելի, հիշատակվում է որպես Սուրբ լեռան գրադարան։ Դա արդեն իհարկե տարբեր լեզուներով եւ տարբեր հնագույն ավանդույթներում հենց Սուրբ լեռան գրադարան անվանումն է գրում։ Նշեմ նաեւ, որ կապ Ալեքսանդրիայի գրադարանի հետ այնքանով է, որ մենք ունենք տեղեկություններ համաձայն, որ Ալեքսանդրիայի գրադարանի հրդեհումից հետո բազմաթիվ նյութեր, բազմաթիվ արժեքավոր գրքեր եւ գրեր ոչնչացվել են, բայց յուրախություն մեզ
այդ բոլոր գրքերն ու գրերը, կարևորագույն նյութերը միայն Ալեքսանդրիայի գրադարանում չէին պահպանվում եւ թերևս կապը հենց դրանում է, որ այդ վառված կամ ոչնչացված նյութերը, գրքերն ու գրերը պահպանված են նաև Սուրբ Լեռան գրադարանում, այստեղ տեղին է հիշել դասականին, ինչպես Բուլգակովն է նշում, ձեռագրերը երբեք չեն այրվում։ Բարև ձեզ, խնդրում եմ ասել Սպարտակ եւ Արմինե անունների նշանակությունը, շնորհակալ եմ։ Հարգելիս Արմինեն, կասեմ անշուշտ, Արմինե նշանակում է Աստծո դուստը եւ բառը հենց ինքը անունը հուշում է Ար եւ Մին, այսինքն Մին դուստը, որ մենը որդի կամ մարդ նշանակություն ուներ։ Սպարտակը չեմ ստուգաբանի, որովհետեւ չեմ էլ մտորել Սպարտակ անվան շուրջ, բայց իհարկե կարող եք այդ աշխատանքը ինքնուրույն տանել։ Ավելին ուզում եմ այս հարցի հետ կապված նշել, որ անունների ստուգաբանության գործում շատ օգտակար կարող են լինել հայկական օնլայն բառարանների կայքերը, որոնցում կարող եք որոշակի աշխատանք տանել եւ հատկապես ամանական անունների, անձնանունների, ուրեմն բառարաններ կան, այդտեղ բավական հետաքրքիր նյութ կա։ Ինչևէ, փորձեք միևնույն անունը գրել տարբեր ձեզ ծանոթ լեզուներով, հանդիպել իրենց դրսևորումներին այլ լեզուներում, կարդալ ձախից աջ եւ աջից ձախ, ինչպես նաեւ վերհանել հայոց այբուբենում տվյալ անձնանվան թվային արժեքը։ Ընդհանրապես անունները առաջնային նշանակության ծրագիր են իրենցից ներկայացնում, որոնք որոշում են մարդու կյանքն ընդհանրապես, եւ խիստ կարեւոր է, որ մարդը ժամանակ առ ժամանակ դիտարկի իր անվան արժանավոր գրողների որպես իր օգնականներ կամ հովանավորներ եւ ուսումնասիրի այդ անձերի կյանքը գործը ամենայն մանրամասնությամբ, անկախ այն բանից սեփական տատիկի կամ պապիկի անունով է այդ անունը կրում, թե ի պատիվ մեր մեծ նախնիների, որտեղ ի վերջո տատիկների եւ պապիկների անունները հենց այնպես չեն դրված։ Իդեպ նշեմ նաև, որ գաղտնագիր հաղորդման շրջանակում մենք խոսել ենք անունների մասին, ինչպես նաև հուշել եմ անվան հետ կապված որոշակի հնարքներ, այդ թվում ինչպես հաշվել անվան նշանակությունը, իսկ քրմական գիտելիքների վերաբերյալ մեր հաղորդման մեջ խոսել եմ նաև այն մասին, թե ինչպես կարելի է հաշվարկել եւ գտնել սեփական հովանավոր դիցերին, որոնք եւս կարող են կապ ունենալ ձեր անունների հետ։ Երբեմն նաև ունենում ենք հետաքրքիր դիտարկումներ, որոնք թեպետ բնույթով հարց չեն, բայց արժան են անդրադառնալու։ Շնորհակալ եմ անչափ, թող ձեր տվածը մեզ Աստված կրկնապատի կտա ձեզ։ Իմ շրջապատում արդեն տարօրինակ են նայում ընդունում ինձ, իսկ ես երջանիկ եմ։ Իհարկե ուրախալի եմ, որ երջանիկ եք, ձեզ նույնպես շնորհակալություն բարի խոսքերի համար, բայց ինչ վերաբերում է տարօրինակ նայելուն, նշեմ, որ ինձ հետ էլ է պատահում, որ տարօրինակ են նայում ինձ, եւ դա օրինաչափ է։ Մարդիկ, ովքեր իրականության ճահճում եւ առօրյա հոգսերի տակ կգած փորձում են միայն իրենց կարծիքով ռեալ թվացող տեղեկատվություն ստանալ եւ կիրառել, սորաբար տարակուսանքով են մոտենում թագնագիտական ցանկացած տեղեկության, ել չեմ ասում մեծ ասակներին, ովքեր հեքիաթների հանդեպ նոր մոտեցում են ուրեմն ձեռք բերել եւ նորովի են գնահատում հեքիաթները։ Ինչևէ, մի վախեցեք որևէ մեկը, ընդհանրապես մի վախեցեք տարօրինակ ընկալվելուց, որովհետեւ վաղ թե ուշ հեքիաթները դառնալու են յուրաքանչյուրի համար օրվա կարևոր բաղադրիչ եւ ընդհանրապես մեր կյանքը թելադրող, ուրեմն ուղղորդող նշանակություն ունեցող հանգամանք, իսկ տարօրինակ ընկալվելուց մի վախեցեք, որովհետև հեքիաթներին ամենամոտ կանգնած երեխաները եւս չեն վախենում տարօրինակ ընկալվելուց եւ տալիս են իրենց խելայեղ հարցերը կամ իրենց պահում են ոչ այնպես, ինչպես մեծ ասակներն են սպասում։ Մեր հաջորդ հարցը կփոխանցեք, խնդրեմ Հայկի 9 պատվիրաններից տեղեկություն մեր հայությանը։ Ուրախ եմ, որ ձեր ուշադրությանը արժանացել է մեր նախորդ զրույցից այս հատվածը, եւ ասեմ, որ Հայկի 9 պատվիրանները տեսնելու համար նորից վերընթերցեք Խորենացու հայոց պատմությունը, ուշադրություն դարձրեք դեպքերին, որոնք ծավալվում են Հայկի շուրջ եւ հատկապես Հայկի զավակներին եւ թոռներին։ Այս պահին իհարկե 9 պատվիրանները չեն բարձրաձայնի, բայց այդ տեղեկությունը ոչ հեռու, ուրեմն ապագայում հասանելի է դառնալու ամբողջ հայությանը։ Նաև ասեմ, որ Հայկի մասին տեղեկություններ պահպանված են ոչ միայն հայկական
պատմագրական աղբյուրներում, այլ նաև մի շարք այլ ժողովուրդների մոտ, եւ այստեղ նաև պատահական չէ բազմիցս իմ կողմից հիշատակված հանգամանքը, համաձայն որի Հայկը եւ էպոսում Սասունցի Դավիթը համարժեք են եւ նույնական են։ Ողջույն հարգելի Հայկ, ինչ է խորհրդանշում Ջրհորը հայ ժողովրդական հեքիաթներում։ Լավն է հարցը, նշեմ, որ Ջրհորը մտնում են սորաբար 3 եղբայրները, փորձում են մտնել, եւ մեծն ու միջնեկը Ջրհորը մտնելիս ասում են, որ այժվեցինք, փոթոթվեցինք, վառվեցինք, հետ քաշեք, եւ իրենց կես ճանապարհի Ջրհորը մտնելու կեսից հետ են բարձրացնում, եւ երբ հերթը ասում է փոքր եղբորը, վերջինս ասում է, որքան էլ որ գոռամ, այժվում եմ, վառվում եմ, հետ չքաշեք, մինչեւ վերջ պետք է իջնեմ։ Ուրեմն նախ այստեղ տեսնում ենք փոքր եղբոր հատկանիշների տարբերությունը մեծ եւ միջնեկ եղբայրների հանդեպ, նաեւ բռնած գործը մինչեւ վերջ տանելու վճռականությունը, իսկ Ջրհորը գերազանցապես խորհրդանշում է մի աշխարից դեպի մյուս աշխարհ տեղափոխվելու պորտալ, հնարավորություն, սա նաեւ մի հոգեվիճակից, մի զգայական վիճակից մեկ այլն անցնելու մասին է, երբ մարդ կարող է այդ Ջրհորը մտնել ինքն իր ներսում, իր ներաշխարհում, եւ գիտենք, որ Ջրհորը մտնելով ամեն բան ոչ միայն չի ավարտվում հեքիաթի հերոսի կյանքում, այլ նոր է սկսում կամ նորովի է սկսում։ Եթե որևէ մեկ խոշոր նվաճումների ճանապարհին կամ սեփական առաքելությունը որոնելու ճանապարհին չի մտել այն Ջրհորը, որը պարտադիր կարգով պետք է մտնել, ապա բնականաբար մեծ եւ միջնեկ եղբոր օրինակով մնալու է կես ճանապարհին։ Դա այն փորձությունն է, այն փորձառությունն է, որով հնագույն ժամանակներից մինչեւ մեր օրերը անցնում են պարտադիր կարգով բոլոր խոշոր առաջնորդները, եւ մեկ այլ իմաստով դա ինիցիացիան է, այսինքն հատուկ կարգավիճակ ստանալը այն ուժերի կողմից, ովքեր ձեզ տեստում են որպես որոշակի առաքելություն իրականացնող։ Եվս մեկ հեքիաթային հարց ունենք, հնարավոր է արդյոք դառնալ անտեսանելի։ Լավ է, որ մեծահասակները ունենում են նման հարցադրումներ, պատասխանը իհարկե դրական է, բայց չափազանց կարևոր է, որ հարցի հեղինակը իր համար նախ հստակեցնի, թե ինչու է ցանկանում դառնալ անտեսանելի, այլ կերպ ասած աննկատելի, դառնալ մեկը, ում չեն նկատում, չեն տեսնում եւ հետեւաբար նաեւ չեն լսում, ու ինչու չէ նաեւ հաշվի չեն առնում, երբ չեն տեսնում։ Այս պարագայում, օրինակ հեքիաթներում չափազանց ֆունկցիոնալ է երբեմն անտեսանելի դառնալը, եւ բացի ուղիղ նշանակությունը, որին գիտությունը դեռևս ճանապարհին է աստոյն հասնելու եւ հայտնագործելու անտեսանելի դարձնող թիկնոց, հագուստ եւ հետո նաեւ ամբողջական անտեսանելի դառնալու ունակությունը կամ միջոցը, հեքիաթներում այդ եղանակը ուղիղ իմաստով, ֆիզիկական իմաստով առկա է եւ պահպանված։ Բնականաբար թողնենք, որ գիտությունը ինքն իր ճանապարհներով հասնի դրան, բայց գիտենք, որ անտեսանելի դառնալու համար չափազանց կարևոր լույսի անդրադարձման հանգամանքը մենք տեսնում ենք պատկերները լույսի անդրադարձման շնորհիվ, եւ այստեղ դեռևս ֆիզիկական իմաստով անտեսանելի դառնալ հնարավոր է, երբ լույսի անդրադարձը հնարավոր լինի կլանել, շեղել, որոշակի կերպ անդրադառնալ, ազդել լույսի, ուրեմն այս ֆունկցիայի, այս հատկանիշների վրա։ Ինչ վերաբերվում է անտեսանելի դառնալու այլաբանական խորհրդին, ապա իհարկե հնարավոր է դառնալ անտեսանելի ֆիզիկապես տեսանելի մնալով անգամ, եթե կարողանում եք լռել, եթե կարողանում եք հարկ եղած դեպքում դառնալ աննկատելի, այնպես որ ուշադրություն չգրավեք եւ պաստորեն աննկատ մնալով, ինչ աշխարհի խոշորագույն առաջնորդները եւ խոշորագույն դպրոցները պարտադիր կարգով սովորում են եւ սովորեցնում, աննկատ մնալով գործել եւ անել ավելին, քան անում են կամ ստեղծում նրանք, ովքեր տեսանելի են։ Սա իհարկե խիստ ցանկալի ունակություն է, սակայն դրան հասնելու համար չափազանց էական է սեփական մտքերը, զգացմունքները եւ ֆիզիկական մարմինը կառավարելու ունակությունները, դրա համար բազմաթիվ վարժություններ կամ բազմաթիվ հնարքներ։ Ամեն դեպքում, որպես գործնական խորհուրդ, փորձեք ժամանակ առ ժամանակ որևէ միջավայրում, որտեղ ուշադրության կենտրոնում եք լինում, փորձեք ձեզ դուրս մղել ներկաների ուշադրության տիրույթից։
Իսկ ընդհանրապես իհարկե մենք ունենք հրաշալի գրականություն եւ ֆիլմեր անտեսանելի դառնալու կամ անտեսանելի դարձնող իրերի վերաբերյալ, խորհուրդ կտամ եւ կարդալ անտեսանելի մարդը արկածային գրադարանին պատկանող ուրեմն գրքերի ստեղծագործություններից մեկն է դա, համապատասխան ֆիլմեր կան եւ ընդհանրապես չափազանց էական է այն ամենայնիվ հասկանալ թե ինչու եք ուզում դառնալ կամ լինել անտեսանելի։ Ի վերջո պետք է գիտակցել, որ որևէ նյութական դրսևորում երկրի վրա իր անտեսանելի բնույթի ընդհանրապես ֆիզիկական դրսևորումն է եւ բոլորս առավելապես կազմված ենք այն երևույթ անտեսանելի բաղադրիչից, քան տեսանելի ֆիզիկական մարմինն է։ Եվ այդ առումով այսպես թե այնպես մենք ունենք անտեսանելի դրսևորումներ, դրանք մեզանից թողնված տպավորություններն են, մեր մասին հիշողություններն ու մտքերը կամ զգացմունքները եւ այն ամեն ոչ տեսանելին, անտեսանելին, որը որ կապված է մեզ հետ։ Անտեսանելի դառնալու հետ կապված ուզում եմ մի հետաքրքիր մեջբերում անել ինձ համար շատ արժեքավոր մի գրքից, որը այսօր ցավոք չեմ հիշատակի, բայց մեջբերումը հետեւյալն է։ Դա արվեստ է, ուրիշի հետ մտովի խոսել այնպես, որ նա լսի ու հավատա բառերը, կարծես դրանք դուրս են գալիս հենց իրենից։ Եվ փաստորեն դուք խոսում եք, իսկ դիմացինը չի էլ ընկալում, որ դա դուք եք կամ ընդհանրապես իր դիմաց որևէ մեկը կա, ասեմ, որ հայ ժողովրդական հեքիաթներում անտեսանելի դարձնող գլխարկի մասին հիշատակություններ կան եւ այդ գլխարկը կոչվում է Քեչաքյուլա, Քյալա բառն է, որ կիրառվում է նաեւ Գյումրվա բարբառում եւ եթե հետաքրքրված եք թեմայով, կարող եք ուսումնասիրել այս ժողովրդական հեքիաթներում նաև անտեսանելի դառնալու կանոններից 8-րդը, կարող եմ այսպես բաց տարբերակով բարձրաձայնել, այն կանոնը հետևյալում. ոչ ոք չի պիտի հավատա, որ դու կարողանում ես անտեսանելի դառնալ։ Եվ մենք հասկանում ենք, որ անտեսանելի դառնալու ունակություն ունեցող էակներ եւ անգամ մարդիկ մեր օրերում եւս կան։ Իհարկե սա մի փոքր զգուշավոր է դարձնում յուրաքանչյուրիս, որովհետև մինչև հիմա էլ ինձ դիմում են տարբեր անձիկ, ովքեր նշում են, որ որոշակի ներկայություն են զգում իրենց սենյակում, աշխատավայրում, հատկապես գիշերվա ժամերին։ Սա պարտադիր չէ, որ թվացյալ ներկայություն լինի, կարող է եւ որոշակի չափով այս շնորհքով, այս ունակության ոչտված մեկը անտեսանելի դառնալու եղանակով հյուրընկալվել որևէ անձի, ով նման հյուրի չէր սպասում։ Եվ ամենակարևորը, մենք ունենք նաև տարբեր ժողովրդների մոտ հանդիպող դրվագներ անտեսանելի դառնալու վերաբերյալ եւ տեսնում ենք, որ հեքիաթի հերոսները, անգամ պատահում ընկերները կատակում են, ինչ որ ավազե փոքրիկ պարկ են տալիս, ասում են, երբ որ թափես այս ավազի պարկը 3 անգամ պտույտ կգաս եւ հատուկ կախարդական բարեր ասես կդառնաս անտեսանելի, սակայն պարզվում է, որ դա չար կատակ էր եւ հերոսը չի դառնում անտեսանելի, բայց նմանատիպ հեքիաթներում մենք տեսնում ենք, թե որքան մեծ ուժ ու զորություն է տալիս միայն գիտակցումն այն բանի, որ դու դարձել ես անտեսանելի, թեպետ չես դարձել։ Ցավոք սրտի հիմնականում հերոսները այս պարագայում որոշակի չարաճճիությունների են դիմում եւ անում են սրտի ուզածը, բայց մենք գիտենք, որ անտեսանելի դառնալու միջոցով լուծվել են տարբեր աշխարհակաղակական հարցեր եւ տարբեր մարդիկ ուղղորդում են ստացել անտեսանելի դարձած մարդկանց կամ էակների կողմից։ Այո, ժամանակակից մարդը, ով որոշել է իրականության ճահճից դուրս գալ եւ թեքվել դեմքով շրջվել դեպի հեքիաթները, պարտադիր կարգով պետք է հավատա եւ հասկանա անտեսանելի դառնալու ուղերձը, առանց որի անհնար կլինի նույն չափով ընկալել ու հասկանալ թրջելու մարդկային ունակությունը, կերպարանափոխվելու ունակությունը։ Իդեպ դպրոցներում նախ անձին սովորեցնում են կերպարանափոխվել, հետո նոր միայն դառնալ անտեսանելի, այսինքն երիտասարդ աղջիկը կարող է կերպարանափոխվել ծեր կնոջ կամ ծեր
ծերունու ընդհանրապես տղամարդու եւ կարող են կերպանափոխվել, սա ևս տեսնում ենք հեքիաթներում եւ հնագույն գրքերում, կերպանափոխվել որևէ կենթանու եւ կերպանափոխման դաս ունակությունը գերազանցապես յուրացնելուց հետո նոր մարդ կարող է դառնալ անտեսանելի։ Որպես վարժություն խորդ կտամ օրվա մեջ փորձեք 1 ժամ լինել անտեսանելի, ընդհանրապես բոլորի համար, սկսեք տան անդամներից, ընկերներից, աշխատավայրից եւ ինքները ձեզանից անտեսանելի դարձող մարդը կարողանում է անտեսանելի դառնալ նաեւ ինքն իր համար։ Նշեմ նաեւ, որ ֆիլմերից ձեզ ծանոթ այն դրվագը թեյփեր անտեսանելի դարձած մարդիկ տեսանելի են դառնում հայելիների մեջ, չի համապատասխանում իրականությանը, որովհետեւ անտեսանելի դառնալու վարժություններից մեկը, այսինքն այդ հմտությունը զարգացնելու ճանապարհին, անձը նախ սովորում է հենց հայելու առաջ, սա գործնական այսպես հմտություն է, վարժություն, եւ հայելու մեջ հասնում է այն վիճակին, որ դադարում է տեսնել ինքն իրեն։ Թե ինչպես է դա հնարավոր, իհարկե եղանակները տարբեր են, սկսած հատուկ քսուկների գործածությունից, հայելիների կիրառումից, լույսի անդրադարձման օրենքների հրաշալի իմացությունից, վերջացած հատուկ բանաձևեր եւ մենթալ աստրալ մարմնի տարանջատումից, այսինքն դու կարող ես նաեւ անտեսանելի գործել, եթե տիրապետում ես մենթալ կամ աստրալ ճամփորդություններին, այսինքն մի կողմից դու տանը պարկած ես հանգիստ բազմոցին, մյուս կողմից լիարժեք գործում եք այդ ու նաև նյութական աշխարհում, շնորհիվ ձեր աստրալ մարմնի, այստեղ արդեն կոնկրետ ուրեմն առաջադրանքներ են, վարժություններ եւ գործողություններ, որոնք նախատեսված չեն բացի եթերի համար։ Ավելին հավանաբար բաց աղբյուրներում շատերը տեսնում են տարբեր նյութեր աստրալ ճամփորդությունների մասին, որոնք մեր անտեսանելի բնույթի փաստորեն ճամփորդություններն են, եւ խորհուրդ չեմ տալիս դրանք փորձել, որովհետեւ նոր սկսող անձի անհատի համար չափազանց կարեւոր է համապատասխան ուղղորդումը։ Դա համարժեք է նրան, որ որևէ մեկը որոշի ջունգլիներ մուտք գործել առաջին անգամ եւ չունենա ոչ զենք, ոչ զրահ, ոչ էլ համապատասխան ուղղորդում։ Այնպես որ անտեսանելի դառնալը մի ուղղություն է մոգության, կախարդության եւ հեքիաթների աշխարհում, որին կարելի է նվիրել ամբողջ կյանքը, կամ արժանանալու դեպքում նվերեք ստանում համապատասխան թիկնոց, գլխարկ կամ մատանի, որը օժտված է անտեսանելի դարձնելու զորությամբ։ Իհարկե, գիտական աշխարհը կամ այսպես ասած լուրջ մարդիկ կարող են պնդել, որ դա անհնար է, բայց այդ լուրջ մարդիկ ամեն 100 ժամյակում ցանկացած դարաշրջանում գտնում են մի 10 բան, որոնց շուրջ մտածում են եւ համոզված են, որ դա անհնար է, մինչեւ դարաշրջանն ավարտվում է եւ հաջորդ դարաշրջանում տեսնում ենք, որ այդ 10 բաները դարձան հնարավոր։ Ժուլ Վերնը, որը համարվում էր ֆանտաստիկ ժանրի հեղինակ, այսօրվա երիտասարդի համար զարմանալիորեն այլևս ֆանտաստ հեղինակ չէ, որովհետեւ չկա մի բան, որը Ժուլ Վերնի հիշատակում էր որպես ֆանտաստիկա, որպես անհնարին իրողություն, երևակայության պտուղ, որը այսօր իրականացված չէ։ Այսինքն այդ ամենը վաղ թե ուշ մտնում է իրականության դաշտ, իսկ որտեղից, իհարկե հեքիաթներից, որոնցում արդեն գրված է ողջ հավանական եւ հնարավոր ապագան, ինչպես նաեւ անցյալը, իդեպ զարմանալի մարդիկ են մերօրյա իրականության գերիները, այդպես ասենք նրանց, որովհետեւ հավատում են քաղաքականությանը, հավատում են տնտեսական զանազան համակարգերի, համաճարակների եւ անգամ դեմոկրատիային, բայց չեն հավատում հեքիաթներին եւ դրանով հանդերձ համարվում են լուրջ մարդիկ։ Ես ընդամենը առաջարկում եմ լինել ոչ այդքան լուրջ, հեքիաթներին հավատալ եւ անվերապահորեն կարող եք ինքներդ դառնալ անտեսանելի, եթե իհարկե որոշակի աշխատանք կատարեք, անպայման դա հասու կլինի ձեզ։ Հաջորդ հարցը, հնարավոր է արդյոք ազդել մարդու վրա տարածության մեջ եւ փոխել նրա վերաբերմունքը։ Իհարկե հնարավոր է ազդել, լավագույն եղանակը, որ այսօր մոռացված է, դա նամակ գրելն է, իհարկե ոչ սոցիալական ցանցերի միջոցով։ Ես վստահորեն խորհուրդ եմ տալիս շاؤنակել ձեռագիր նամակներ գրելու բարի ավանդույթը, որովհետև այն ուժը, այն զորությունը, որ ունեն նամակներն ընդհանրապես, անփոխարինելի են անկախ գիտության եւ տեխնիկայի առաջընթացից, որքան էլ որ այսօր ինտերնետը
դարձել է վարկյանների ռոպեների հարցը, միմյանց նամակներ ուղարկելը, ձեռագիր նամակներն են, որ պահպանվում են, հիշվում եւ փոխանցում սերնդե սերունդ, ավելին դրանք իրենց մեջ որոշակի էներգիա, որոշակի մտքեր, էմոցիաներ են պարունակում։ Բայց քանի որ ենթադրեմ հարցը վերաբերում է նաեւ տելեպաթիկ ունակություններին, այսինքն հնարավոր է մտքերի վրա ազդել, ասեմ, որ այո, հնարավոր է, այդ դաշտը իրենում ներառում է տելեպաթիկ բոլոր ունակություններն ու հատկությունները, ներառյալ մինչև երազներ ուղարկելը։ Իդեպ նշեմ, որ մտավոր այդ ունակությունները, որոնք դրսևորվում են հատկապես հեռավորության վրա, ավելին են, քան հիպնոսը, ներշնչանքը եւ մինչև անգամ հատում են արթնության, արթուն լինելու դաշտը, տիրույթը եւ ներթափանցում են մարդկանց երազների տիրույթ եւ կարող են գործել մարդկանց երազների տիրույթում, մարդկանց երազների դաշտում։ Նշեմ նաեւ, որ օրվա կտրվածքով տասնյակի հասնող նամակներ ունեմ այն մասին, որ տարբեր աշխարհի տարբեր կետերում գտնվող հայրենակիցներ երազում տեսնում են, հանդիպում ինձ հետ, որոշակի զրույցներ, որոշակի շփում, եւ սա իհարկե պատահական չէ, մենք անելիք ունենք հեքիաթների դաշտում, դեպի հեքիաթները մարդկանց շրջելու դաշտում, եւ ահա այդ տրամաբանությամբ ունենք նմանատիպ երազներ, բոլոր նմանատիպ նամակներին կամ գրություններին արձագանքում եմ ակտիվորեն, բայց բուն ձեր հարցին անդրադառնալով ասեմ, որ մտավոր ունակությունները սկսած տարական հիշողությունից, իդեպ հիշողություն եւ ուշադրություն բառերը միևնույն բառարմատից են ծագում, եւ մեկը մյուսի նախապայմանն է, պետք է ուշադիր լինել հիշողություն ունենալու համար։ Եթե նկատում եք, հուշ բառի մեջ ուշն է, որից կազմում է ուշադրություն բառը։ Ուրեմն այս ունակությունները, հետո նաև հեռավորության վրա տելեպաթիկ ունակությունները զարգացվում են հատուկ միջավայրում, հատուկ պայմաններում եւ ավելորդ չի լինի նշել, հատուկ դպրոցներում։ Եվ քանի որ պարբերաբար հարց ունենք նաև մեր դասընթացների հետ կապված, վերջերս նամակի միջոցով մեզ նմանատիպ հարցադրում կար, որ մեր ներկա դասընթացներին, Գետանգի Ալմազի դասընթացներին մասնակիցներից մեկի ծանոթը առանձին նամակով ինձ հարցում է, թե արդյոք կարող է մասնակցել դասընթացներին եւ ինչ ունակություններ իրենք փոխանցեն դասընթացները, հատկապես հետաքրքրված էր մտավոր տելեպաթիկ ունակություններով։ Նշեմ, որ այո, խումբը հավաքագրվում է նորից եւ այդ առումով դասընթացները ներառում են նմանատիպ թեմաներ եւ ոչ միայն, իսկ ընդհանրապես հնագույն թագնագիտական դպրոցներում դասընթացների կամ ուսուցման տևողությունը 7 տարի է, այն ինչով որ ներկա շրջանում ենք զբաղվում ենք 3 ամսյա դասընթացներ են, որոնք առավել լուրջ տրամադրված անձանց պատրաստում են առաջիկայում Հայաստանում կառուցվելիք, ֆիզիկապես կառուցվելիք դպրոցում սովորելուն կամ դասավանդելուն, կախված արդեն հմտություններից եւ ունակություններից։ Այսօր այսքանը, կարծում եմ հարցեր դեռ կունենանք, բոլորիդ մաղթում եմ քաջ առողջություն, լավ մնացեք, հաջողություն։